Ախ, ալը մեջքս ցավում ա բեսպրիձել։ Ախ, ժողս։ Իշկա ոնց եք։ Բարև բոլորին։ Եվ գեյմինգ ալիք, հերթական սերիա Minecraft-ի, լայքերը դրեք, բաժանորդագրվեք ալիքի, ոնց եք, իշկա չկա։ Ու ըտես ոնց որ թե սաղ վեշերես նու դասավորել են, նու խի չի բացվում սունդուկը։ Սիշ բագելավ։ Վայ արա։ Ահա, բացավ, всё։ Ա, ոնց որ թե սաղ վեշերես տեղա։ Օ, ճիշտ է, անցած սերիայում մենք գնացինք Տիկոյի գաղտնի տունը։ Ցավոք սրտի շատ բաներ իմացանք, բայց կուզեիք իմանայի, մի խոսքով, բայց ոչինչ չես կարա փոխես դրա համար էլ, նու, ժողոս հասկացաք, ինչ արած։ Չեն կարա ոչ մի բան անենք, Տիկոնա որոշում կայացրել, ուրեմն ես այստեղ անզոր եմ։ Ու մեր գյուղացիները վերաբնակվել են, ժողս, այսինքն մեր գյուղում լիքը գյուղացիներն են եկել, սկսել են, նու, ապրել, եկել բնակվել են հեսա լիքը, ոնց տենում եք, գոլեմն ա հետ եկել, ես, օ, բարև գյուղացի, իշկա չկա, ոնց ես, մլա, ինչեր ես դու հեշտ ծախում։ Ա, սենց բաներ ա, օքեյ, լավ, պետք չի։ Ինչ էի ասում, հա, մեր գոլեմը հետ ա եկել, հազար անգամ ներողություն ինձ խնդրեց, որովհետև երեկ մոնստր ատակա ելավ, հուսամ հիշում եք, ու ձեր Լիով Գեյմինգը բեսամ շատ տանջվավ, մեջքը ցավում ա, ողնաշարը ջարդում, ցավում ա, որովհետև բեսամ ծեծկեր ա, в общем, Վասպուր, գյուղապետ Վասպուրը մեր, հա, գյուղապետ, ճիշտ ասեցի։ Ինձ ինչպես միշտ էս ագարոտի գործերն ա տվել, որ ես անեմ, ճիշտ ա, ես չնայած չունեմ էն անտերից, որտեղ Տիկոյի մոտ էր, բայց էդ չի խանգարում, էստեղ եք ելնում, էս ձեռով եք արամ անեմ նո։ Ահա, աճեք դուք, աճեք դուք, էսի կարամ գցեմ ստե, հա, էսի մեր կենդանիներն են, սրանց էլ ես պետք ա պահեի, բայց այսօր չեմ, օ, տորթ։ Է, ասում եմ տորթ, ձու, արա, տորթը դու ես, Լյով ջան։ Եվ այտենց, էլի այսօր, անցած վիդեոյում, նու, հիշում եք, գնացինք գտանք Տիկոյի տունը, եկեք մի հատ էլ արա գնանք, տենանք տան վիճակը ոնց ա, հեսա, հա, ճիշտ է, եկել էի։ Այո, էդ տնից գտանք այսենց ռեսուրսներ, երկու հատ, սենց իզումրուդներ և ալմազներ, որոնցով կարամ նո առևտուր անեմ ստեղ ընդեղ, ու իշքան գիտեմ մոտակ, արա մոռցել էի, ստե սենց ա, օպա, օպա, մոտակ, մոտիկ մի տեղ, այստեղ մոտիկ մի տեղ, ժողոս, բան կա, գյուղ կա, էլի մեր հարևան գյուղերից ա, էլի ինտեղ Գագո, Գագո, в общем, Գագոն ա էլի իշխում, սենց ասած, իա գյուղն ա, գյուղապետը ինքն ա, հա, տենց է պիտի ասի, արա։ Հա, էս էս Տիկոյի տունն ա, հա, հա, ճիշտ ա, հեսա, էս իա վեշերն ա, բայց չեմ կպնում դրանց, Գագո գյուղապետն ա, մի խոսքով ինքը ասաց, էդ իա գյուղն ա, այնտեղ պետք է, երբ ուզեմ, կարամ գնամ, նո առևտուր անեմ բան, տենց առևտուր Լյով Գեյմինգ է կարանք դառնանք, ինչու ոչ, դե ասացի, ասեմ, որ իմանաք, էլի, այս մեր արկածներում։ Նո, էս է Տիկոյի տեղն ա, ովքեր նայել են հերթականությամբ սաղ սերիաները, նո, վստահ եմ կիմանան, ինչա, էս է քեզ Տիկ ջան նվեր, որ գաս տենաս, այո։ Չգիտեմ, ժողս Տիկոն որ եկավ, ես սենց հիմա կատակով եմ խոսում, բայց չգիտեմ ինչ հարցեր եմ տալու Տիկոյին։ Հա, չգիտեմ դեռ ինչ հարցեր եմ տալու Տիկոյին, բայց համենայն դեպս տալու եմ։ Հեսա ժողս ստեղ սենց կայֆեր, արա, բայց սրանք շատ ուժեղ բաներ են։ Ինքը դարբին ա, ու իա դարբին հալով նայեք ինչ հզոր բաներ ունի ստե, նայեք, նայեք։ Էս սրանք, հա, ես է ունեմ, բայց էս թրերը, էս այսի, ժողս, այսի, այս ձեռինս, նայեք։ Սի շատ ուժեղ բան ա, է, անցած մեր սերիալի, ռեսու սերիալի էս թուրը որ կա այդ կացինը, այ դրա պես ուժեղ բան ա, սենց օդից թռնում ես, ընկնում ես ու խփի մեռնում ա։ Սի այ տենց ուժեղ դարբնական նուրբ ձեռքերի արվեստ ա ու այն որ Տիկոն սարքել ա ու էդի արդեն շատ գովելի ա։ Լավ, եկեք դուրս գանք էստեղից, որտեվ այդքան հաճելի տեղ չի։ Ախ, նոր Տիկոն այսպես թունել ա տիպի գաղտնի տեղ ա ինձնից բացի ունեցել էս գյուղում ու ինձ չի ասել։ Ну, դավաճան էլ ա, բայց ինչ արած։ Պետք ա գտնել, ամեն գնով իրան պետք ա գտնել։ Ու մի բան է, ժողոս, լայքերը դե դրեք, ինչ պիտի ասեի, հա, մենք անցած սերիայում անհապաղ որոշում կայացրեցինք, որ պետք ա անքննարկելի որոշում կայացրեցինք, որ պետք ա շատ շուտ, եկեք մի հատ քնեմ էլի, զայրացկես գյուղացիներին գան կդրդեն զոմբիները։ Լուբոյի տունը, խոսքի ստեղ կա։ Արա, էս ի՞նչ ա գրած։ Գյուղացի Վասպուրի տունն, տուկ տուկ տուր, նոր մտի ա շնորհք։ Սաղ են գրվել ուժը։ Ստեղ կա կրավատ, չկա կրավատ, դզեց, ստեղ դաժե կենդանի չկա, դե լավ չի։ Դու ես գյուղապետ Վասպուրի տունն ես, տեսա՞ք լողս, ասում տուկ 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 նոր մտի այան շնորհք։ Ну, ճիշտ ասում, բայց ну, վրազա կարող է ես էլ մո մեռ կյանքի մահվան հարց է։ Գոլեմ ջան, դու ստեղ ես, ինչի համար ես ստեղ։ Արա, մի հատ տուն չկա, неужели կռավատ չլինի, արա։ Ի, կռավատ, կռավատ, այստեղ։ Դες այստեղ էլ չկա։ Այստեղ, այստեղ, այստեղ։ Չկա։ Ստեղ երևի 2x կեթա ժողս, ну։ Արա, հենա ատակա են անում արդեն։ Ա, խի ոչխար։ Սակի։ No, bro, no, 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 no։ No, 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 bro։ Չէ, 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 կրիպերը։ Այ, չէ, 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 պախակ։ Չգաս։ Давай, ճիշտ արա, կատունից կրիպերներ վախում են։ Հագարոկը։ Վազի։ Ուժ չունեմ մեջս։ Գալիս է փիսո։ Չէ, փիսո, փիսո։ Ռոդելի։ Գոլեմ։ Վայ, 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 վայ։ Աբա, փագի։ No։ Արա, ախպեր, սխալ տեղ ես քնել ոնց որ թե։ Էս ում տունն է մեկը, չգիտեմ, բայց քնի թափով։ Արա։ Վասպուրի տունն է, չէ, Վասպուրի տունը չի։ Կդրտի։ Աբրես գոլեմ, քնի, արա, ահա, քնել եմ, քնել եմ, քնել եմ։ Արագ զարթնի, զարթնի, թող ապրոտ լինի, էլի։ Ուղտերը թող վառեն։ Այ տես ես, թե խաշլամա էլ։ Չէ։ Արա, ես ինչ եմ հմի ասելու գյուղապետ Վասպուրին։ Ինչ եք տենց վրես նայում, ես ինչ մեղք ունեմ։ Արա, չէ, ժող։ Էս ինչ ինիմ։ 8 հատ աստուց։ Որ ունենամ, կարամ սենց մի բան շինեմ։ Չէ, չեմ կարա։ Ну, ես կապ չունեմ, մի կրիպերներ։ Ես գնացի, օ, հետաքրքիր շորեր ունեք դուք, պարոն։ Այ, կներես։ Չի գա, չէ՞ որ ես գոլեմը։ Արև գոլեմ։ Չէ, չի գալիս, շատ լավ է։ Ինչ պիտի ասի, արա։ Հա, ժողոս, որոշում կայացրեցինք անհապաղ, որ պետք է գնանք Տիկոյի, ադմինի տուն, որտեվ ադմինը վստահ եմ, մեզ կասած կլի, էլի, վերջի վերջո ինքը ճանաչել է Տիկոյին ու որ այա այդ բոյի տալիս, ինքը շատ ջերմ էր, ուզում էր ինձ օգնած լինել Տիկոյի առումով, բայց դե չկարացավ, բայց ես հասկանում եմ, ներողություն եմ խնդրում ու հիմա կգնանք նրա տուն, նու, արա, էսի սենց էր, վերստակն ուր է, վերստակը հեսա, դիլը, կարում ենք շինենք, փեդերա պետք, բանա պետք, լավ է, դի կանամ լը, սունդուչոկ պետք չի, այ կռավատը պետք կա, նու, երևի, հա, всё, էսած լավ է, այսքան բան վեր կալենք էլ, ծովա, արա, խարույկը անտեղի բերեմ քանդեմ, բայց ոչինչ, սա ճամփինի ձեռի հետ կփորենք, ծառմառ ու կգնանք, գնանք, նու, գյուղապետ Վասպուրի տուն, այո, Լյով Gaming, Լյով Gaming, ինչ ա եղել, ով ա, ով ա, ով ա, արես որ մեկ դա գոռում, ա, էնի ա, հեն ա, ինչ ա ելել, Վազգանուշ տատի, տատի ջան, գոռում ես ու եթում ես, տատի, ահա, կայնավ, ինչ ա եղել, Վազգանուշ տատի, խեի գոռում, Լյով Gaming, գյուղապետ Վասպուրն ա քեզ կանչում, գնա տես ինչ ա եղել, ասեց որ զգուշացնեմ, ա, օքեյ, ապրես շատ, է, Վազգեչիկ բարև, գյուղապետ Վասպուրը, բայց ես խա դիմելու նու, Վասպուրը քահանա ախպեր, նու, ախպերներ, ավելի ճիշտ, գյուղապետ Վասպուրի մոտիկներն եք դուք, կարող ա իմանաք խեր ինձ կանչում, հա, ես գիտեմ, և, նու, ախպեր, կայնես խոսանք, ահան, խեա կանչում, որ ասես լավ կլինի, ինձ զգուշացրեց, որ գնաս տուն, ինչ-որ բան կա թողած, պետք է փոխանցեր քեզ, լուրջ գործեր առաջացա, գնաց, գնա տես ինչ ա, ու նայ, էլի, կարևոր բան ա, գնա, ասեցի, տվեցին իրան, որ փոխանցի քեզ, всё։ Օքեյ, պարզ ա, գյուղապետ Վասպուրի տունը պետք ա գտնենք հիմա, լավ չի, Լավ չի։ Գյուղապետ Վասպուրի տունը էդի ծայրամասային տեղ է, չէ՞, յա տունը ինչ որ կամ էսի ա, կամ էն, չէ, էսի չէ, էսի ա։ Հա, էսի ա ոնց որ գիտեք, ինքը մի դե գյուղապետի տունն ա վերջի վերջը, նայ, կահավորված, բան, Վազգանը շտատի ներս ինչ գործ ունի։ Էսի չի։ Գյուղապետ Վասպուրի տուն, տուկ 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 նոր մտի։ Տուկ տուկ տուկ, նու կարա մտնեմ։ Հանկարծ յակ կինն էլ էստեղ ա։ Սիրանուշ Տոտավնա, ոնց է, իշկա չկա, բայց գյուղապետ Վասպուր ձեզան ուրա։ Վայ, կներեք։ Վсё։ Տեղը գնացեք, գործով տղես, գնա տես ինչ ա, ինչ ա եղել, ասա տամ։ Ինչ որ բան են տվել, որ փոխանցեք, նու, տվել են իրան, որ փոխանցի ինձ։ Ինչ որ կարևոր բան ա, չգիտեմ։ Բայց ինչ եք անում։ Չես տենում, աղոթում եմ։ Հա, օքեյ։ Նու, տվեք, որ փոխանցեմ։ Տղես, ինձնից ճաս գտնվող սունդուկի մեջ ա, վեկալ գնա։ Աչեն, օրո, էս ինչ սիրուն բան ա։ Նու, զեց։ Ձեզանից աջ։ Ա, օքեյ, հեսա։ Օրո, էս ինչ նամակ ա, ժող։ Հուսանք Վասպուր ձեզանից սրանց էս գործերի մեջ չեն խառնե։ Կարամ գցեմ ստե, նենց, ահա, նենց։ Սիբիլյա։ Ինչ ես անում, տղես։ Հեչ, հեչ, զիբիլներն եմ դադր։ Հաջորդ լավ եղեք։ Հոպ, հանգստացի մի հատ։ Կդրտենք։ Սպանել եմ։ Ուհ, ուրո։ Սա կդրտել եմ նժող։ Բացում եմ դեր։ Դե դուք աղոթքը ձեր արեք, աղոթեք, այո, ես գնամ, գյուղապետ Վասպուրն է որ եկավ, անպայման կբարևեք։ Եղավ, տղես, դե գնա։ Всё, եղավ։ Ես դե գնացի, տեսյուն։ Ձեզ ինչ որ նամակ են ժող տվել ինձ, որ ես կարդամ, հասկանամ ինչ ա։ Եկեք կարդանք, տենանք ինչ ա գրած։ Գնա այս կոորդինատներով և կստանաս քո հարցերի պատասխանները։ Սպասում ենք, արի դե, եթե կարող ես։ Էսի կոորդինատ, ահա դե արի, սպասում ենք։ Սպասում ենք, թե սպասում եմ, Տիկո ջան։ Եթե ենք ա, լավ չի, եթե եմ ա, արա, ինչ ուզում ա էլի, ենք եղեք, եմ եղեք, մեկը, կդրտել եմ։ Տիկո, դու ձեռքս չես բռնի, արա, բայց էս տունը շատ վրես նստավնում։ Գյուղապետ Վասպուրը գործով տեղ ա գնացել։ Օ, իզումրուտ ունեմ, նա էստել է։ Հոպ, հանգստացի մի հատ։ Արի լը, կտենամ ինչ արես ծախում էդ դկշկիր։ Հա, ոչ մի բան է, նորմալ չի ծախում։ Չէ, պետք չէ, ախպեր, ես էս հարստությունս ավելի հետաքրքիր տեղ կծախեմ։ Ինչ պիտի անեի։ Հա, արախի տուն էի գամ։ Առնել եմ սաղ, արա։ Էսի գցի թո վառվի։ Արա, չէ! Չգցես վառի, կոորդինատները կկորցնեինք, մոռացել էի։ Ամենայն դեպս լավ էլ է, եկեք կոորդինատներով գնանք 198, էդի ընկնում ա այն կողմը։ Չէ՞։ Հա, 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 ճիշտ եմ եկել։ Է, ճիշտ եմ եթում։ 198։ Ստե 2x-ը գնաց։ Նու, 2x-ը էլի։ Լա, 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 ախ։ Եկես կանենք, ժողս, իշկել, ախ, ախ, չէ, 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 չէ։ Այս, ահա։ Ջան, սենց հավես բան ունեցա։ Ստեղ ինչ կա որ։ Ահա, ոչ մի բան։ 190, քանիս, 8, 2x-ը դեստեղ գնաց էլի։ 198։ Ահա, բայց դե այսպես թիվը 66 պիտի լինի, աս։ Այ հետ մի քիչ, երկրորդ թիվը պիտի լինի 66։ Այդ թիվը պիտի լինի։ Արա, այս ինչ ա։ 198։ Արա, այս ինչ թիվ տղա ջան, համայա։ 198, 66, 532, ժող, արա, 532։ Դե ոնց աշխատում։ Սենց, տեսեն։ 66, 198, 66-ը կա։ Այս առաջի թիվը չէր, դե ժող, երկրորդ թիվը բարձրացնում ա, երրորդ թիվը։ Էն է, ոնց որ ներքև վերև բարձրացու։ Չէ! Մեռ, ջոգիկ չէի մեռ։ Օր, այս ինչ վատ տեղ եմ ծնվում ես վեշնի։ Ժողս ճամփան գնեմ, տենամ ինչա ու գո կտամ։ Վերջ ժողս, ես արդեն ճանապարհին եմ, նոր տեն հասնում եմ, արա, բայց ժողս սաղ սխալ ա, նու, մի բան սխալ ա, հաստատ Տիկոյի ձեռը տակ կոպիտ ասած մի վատ բան կա։ Հիշում եք այդ ամեն ինչ, ինքը անդադ ինչ-որ վատ բաներից էր խոսում, չէր ելնում, էլի։ Այս ճիշտ է, շունիկին է, մի զարմացեք, իննա ճանապարհին եկա, երկար ճամփա էր, մինչև եկա հասա տեղ, Ծերացած ձեռի հետ շունիկ եմ, նու, ինձ դո վարել, արի քոտո, քոտո, անունը գրեք ինչ դնեմ, նու, այո։ Ու տեն ժողս գալիս, գալիս եմ ու էն ինչ ա։ Ոչ թե ինչ ա, այն էն ով է։ Էս ով ա էս դեմս։ Շունիկ արի, շունիկ արի։ Սպասի շունիկ, սպասի շունիկ։ Արա դե, դե վերջ։ Ես լիքը նետ ունեմ, այդ նետի խնդիր չունեմ, բայց էն ովքեր են։ Հեսա, արի, այստեղ են մինտիկոյի դարբնական նուրբ աշխատանքը ներ։ Ախ! Կտրտի! Չէ! Չէ, շունիկ! Նու այո, ժողս, ես մեռա ու տպել ա կիրովական։ Դրա համար եկեք էստեղ գոնե էս դնեմ։ Արա, չէ։ Всё, ահա, այստեղ checkpoint դնենք, որ մեռնենք, գոնե էստեղ ծնվենք։ Ու այն այ, ու այն այ, այ, այն ուզբեկի հարցերը ես հեսա կլուծեմ, я։ Էն ինչ անում, արա։ Կայնի տեղ դել է։ Կպել եմ։ Դե դու կրակի, давай։ Հա։ Կրակի դե տղաս։ Արա, սի դեբիլ ա։ Կրակի։ Չէ, դեբիլ ա։ Օխ, շատ լավն էր։ Շունիկս մի նեղվի։ Էդ որ Կիկոն գրել էր, սպասում ենք սրանց հետ, հա։ Ադմինն է ինքն էլ իզուր չի, որ մոտիկ ընկերներն են, երկուսներն էլ խոնավություն են քաշեց, պիլարյարնային են դնում, որպես լավ վարձում հարտասպաններ։ Դրանք ուժեղ են, էլի, այդ վարձու բաներից։ Վարձել են, դրանք էլ, բա ոնց, ինձ է փող, ինձ չէ կոնկրետ, բայց իրանց նմաններին է փող տային, հաստատ իրանք է կսպանեին մարդ։ Օխ, շատ լավն էր։ Սաղ ոնց կպա, պամ։ Նրան էլ կպանք։ Շունիկ պատրաստ, դե ուժեղ բոյա է տալու պատրաստ։ Давай։ Ի։ Սպասում ենք։ Շատ վատն էր։ Թքիկ դուք։ Կտրտել ենք։ Երկու շոտ։ Ուր ա մյուսը։ Կտրտինք։ Երկուսին կտրտել ենք, շատ լավն ա։ Արա, ինում կպավ։ Ցի, շունիկ, լավ ես, լավ ես, քոտս, всё։ Արա, ես շունիկիս հետ այնքան բանի միջով եմ հեսա անցնելու։ Այս ճիշտ ա, էլի շներ ունեի, բայց նրանք մնացին էին մյուս սեզոնում։ Ոչինչ, այս սեզոնում էլ նորությունները չեն խանգարի։ Այն գյադուն, արա, այն էլ վարձու ուժեղ մարդասպաններից ա։ Այսի ուժեղ, այսի սրանց լիդերն ա, այն մեծ դոդոշն էլ իրանց բոսերից ա, քելե, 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 առաջանում կտրտենք ու սերիան ավարտենք այսօր, մյուս սերիայում արդեն նու, ասում եմ, տպ գլնենք, կհայտնվենք ադմինի տանը, արա հեսա։ Այս դոդոշն ա, էլի սաղ։ Համը հանում։ Օխ, կպանք։ Արա, բայց եկավ։ Թռի։ Չէ, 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 շունիկ, չէ։ Շունիկ, Վազիլյով գեյմինգ։ Վազիլյով, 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 արի, պեչի, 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 արի, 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 արի։ Կպնում ենք, давай, ճպ։ Կպանք, ճպ։ Չկպանք։ Բայց սա կկպնենք, ճպ։ Կպել ենք, ճպ։ Չեն կպե, մի քիչ վերև, այսպես կկպնեմ հաստատ։ Ոյքու։ Չէ, եկավ։ Չէ, չի եկե, չի եկե, չի եկե։ Օխ, կպել եմ։ Արա սրան։ Եկավ, վազի շունիկ, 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 վազի արա։ Չէ, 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 դեմս ա։ Շունիկ արի, շունիկ, շունիկ, շունիկ։ Արա սրան միակ ելքը այս ատական էլ վրեն է, արես եղանակ, մթությունն էլ իմ կողմից չի։ Եկեք ելնենք այս բանի վրեն, այսենց, այսենց։ Քանդի։ Չէ! Ռոդելիկ։ Բայ, չէ! Սպանեց, նո, սպանեց։ Արա, մութը, արա, դե չեմ տենում դեմս։ Արա, եկեք քնենք, գլնենք գլը, արա, քնենք, գլնենք գլը։ Ես դրա հախից գիկամ։ Արա, ինչի, երկար սերիա ելավ այսօրվանը։ Բայց ոչինչ, դե, 2x-ի պահերը կա, բան կա։ Ուրա։ Ուրա էդի։ Արա, շունիկս գոնե ասեք ուրա, լա, ահա, էս ա։ Էս ա եղավ, շունիկն էլ ընդեղ է նստած։ Լավն է նա, որ արի, լա, այ տավալցավ։ Հա։ Բոյնա բոյ գնացինք։ Նա, ուրա։ Դե մեռի անասուն։ Սպանեցինք, GG։ Արա, արա, յով գեյմինգ ենք խոսում, արա, ադմին եմ սպանել, դու ով ես, որ քեզի չկդրտեմ, արա։ Հն այդ տաղա։ Սաղ ժողս։ Էս ձեր լայքերով խրախուսեցիք ինձ, այո։ Չէ։ Դե հիմա լայք, նայեք, ժողս, լայք, բաժանորդագրվում եք, լայք եք դնում, ուժ եմ հավաքում, են նրա էներգուսին էլ եմ կդրտում։ Այ սրան։ Գնաց, լայքը դրել ես, չէ՞։ Գնաց։ Այ դրել ես, տես, չէր ես քո լայք, նա ինչ արագ կդրտի քո լայքի շնորհիվ, յո։ Սար, արա, սա քո լայքն էր, տես։ Սենք այդ լայքը չդրեի, ուժ չէր մտնի մեջը, չէի հաղթի։ Բա։ Ну, ժողս։ Հենց հա մնաց մի հոգի։ Ուր է, այդ մեկն է կդրտե։ Էսի էր, Տիկո, էսա քու բանակը, էսա քու վարձու մարտասպանները, որ ուզում են ինձ բանեին։ Արի շունիկ։ Ուր է։ Չեմ տենում։ Սաղին կդրտեցի մի հանքի, որ մի հատ ով չարեցի, որտեղ շատ, շատ թույլիկ էին։ Հա, բոս, իա, Յանիկը ուղիղ բոսերից են եղել։ Այ, արա, սրանք են քո բոսերը։ Արա, ես այնց բոսերի դեմ եմ կռվել, քու հետ իհարկե, բայց կռվել եմ համենայն դեպս։ Սրանք ինչ է, հա, հա, արա, խփի դե։ Խփի դու քեզի սպանի։ Արի խփի դու քեզ սպանի։ Դեբիլ, արա։ Ասում եմ, խփի դու քեզի սպանի։ Ոչ թե կայնի նայի վրես։ Հա, հա։ Դե խփա տղա ես։ Խփա։ Խփա, դեբիլ։ Է, չեմ խփում իրան, նայեք, ինքը իրան ա խփում։ Արա, չէ, շունը սա կդրտում։ Շունիկ, давай, մեկ վս, նա, даже շունը սպանեց իրան։ Հա, Տիկո, սպասում ենք դե։ Всё, ժողս։ Շարունակում ենք ճամփան, մինչև հասնենք ադմինի տունը։ Հեն, անտե տուն եմ տենում։ Էս ինչ տուն ա։ Ոնց որ թե հասել ենք։ Սպասեք, հետագա զորս է իրան։